PUBG, մենք եկել ենք, ուրիշ հումոր ձեզ բերել ենք։ Օ, PUBG, մենք եկել ենք, սեր ծիծաղ ձեզ բերել ենք։ Դու PUBG-ին մեր կնայես, լավ կոմենտ մեզ կգրես։ Օ, PUBG, մենք եկել ենք, love story ձեզ բերել ենք։ Պատմություններ շատ խառը, աշխատողներ դառը դառը, մատուցող թե բարմեն, հաճախորդ citizen, եթե լավ համոզեն, վերջում իրար գուցե ուզեն, կամ էլ թե չեն ուզի, այդ մասին ձեզ չենք ասի։ Օ, PUBG։ Ալեք, էդ աթոռը քեզանից թանկ ա։ Տեսել եմ, թանկ չի։ Իմ գնին է։ Արա, ձերիցը բան չի գալի։ Հա, ոնց չի գալի, նայ, ազն ա գալի։ Աթոռեն հո շատ բան չի եղել։ Ռազմուս ջան, Ագնեսին էս մասին ոչ մի բան մի ասա էլի։ Էս աղբորդ գործերը դզվում ա։ Գրին քարտը շահում ա, գնում ա Ամերիկա, այնտեղից քեզի մի հատ այս աթոռից ա ուղարկում։ Երեկ էլ էս նույն տեքստը տորտի համար էն խեղճ աղջկա ծնունդի ժամանակ ասեցիր։ Դիմադրում իմ սիրո, դու ես կարևոր։ Քույր ջան, կներես, ցավդ տանեմ։ Շեֆությանը չհասես էլի, խոսք եմ տալի, հենց գրին քարտս եղավ, գնացի Ամերիկա, այս տորտից քեզի ավելի լավը կուղարկեմ, մի հատ եմ սախից։ Ախպեր, ծնունդի ժամանակ հոբելյարի դեմքի տորտ են, չէ՞ քսեմ, հա՞։ Հենա ախպերդ էդ գործը առաջ գցեց։ Hello, լորդու։ Hello, մուչաչա, ո՞նց ես։ Ոնց պիտի լինեմ կյանքս, ամբողջ օրը ներվայնացած, չգիտեմ ինչ անեմ։ Hello, կիցի ջան, ես էդ փաբը առել եմ, քո անունով եմ արել, որ դու տե հանգիստ նստես, մինչև գործերը լինի, գաս հասնես ինձ։ Էй, կյանքս, էս փաբ չի, էս գժանոց ա։ Կներեք, տիկին տնօրեն, կարելի է։ Տիկինը դու ես։ Հեռացված ես։ Էդ ո՞վ էր, հանի։ Հանեցի կյանքս, հավաքարարներ։ Հələ սրան տարեք, էն ով էր ինձի փող պարտ, դրան բերեք։ Կյանքս, բա էն նոր հեռախոսդ ո՞նց ա։ Mobile Center-ի կայքից եմ պատվիրել։ Samsung Galaxy Z Fold 6։ Ոնց որ ասում էր կարմիր գլխարկի մեջի գայլը, որ քեզ լավ տեսնեմ։ Ես չգիտեի, փաստորեն Ամերիկայից Հայաստան կարաս օնլայն հեռախոս առնես, բերեն ուղիղ քո հասցեով։ Մերսի կյանքս, քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ եմ սիրում, աղջի։ Դու ինձ չես սիրում։ Եթե դու ինձ սիրեիր, կգայիր ինձ կտանեիր Ամերիկա։ Աղջի, ես սրան ոսկի չեմ կարում դուզ գամ մեսիզ առևտուր անեմ, դու ինձ ասում ես արի Հայաստան։ Ես հիմա տնային կալանքի տակ եմ, մինչև դատս չլինի։ Իսկ դու հանգիստ եղ, էն Ալեք հեսա կամուսնանա, գրին քարտը կշայի, fake, ձևական կամուսնանաք, կգաս իմ մոտ ու մեր համար կլինի happy end։ Դե կյանքս, էդ Ալեքին դրա համար էլ մենակ պահում եմ։ Ձեռից ոչ մի բան չի գալիս։ Դե հիմա ասա տնեմ, ինձ ինչքան ես սիրում։ Մինչև լուսին ու հետ։ Սերը մինչև ստից գնա լուսին ու հետ գա, կհոգնի։ Իսկ ինձ հոգնել զգացմունք պետք չի։ Թազաբան կմտածես, կզանգես, աղջի։ թե ասա ինձանից ինչ հավաքարար, զզվսրիկ թողիկ արա։ Ինչ արա։ Այսօր հավաքարար եմ, երեկ ամաններն էի լվում, վաղը մատուցող եմ, ոնց որ ողորմած տատու նկար ելնեմ, ստից անեմ, ընդեղ են դնեմ, ընդից անեմ, ստեղ են դնեմ, արա։ Ալե ջան, բա մեջների դեբիլը դու ես, դրա համար քեզ են հանում։ Ոչինչ, բադմաշ տղա, ոչինչ։ Էս ախպերդ Ամերիկայի գրին քարտը շահում ա, գնում այնտեղ արենք, այդ բուրգերներից առնեմ, մի հատ ավտոյի վրա հենվում նկարվում ա, ուրիշ էլի։ Ու այդ նկարներն ուղարկում աստե, դուք էլ այստեղ սաղովին նախանձից։ Գնա, գնա։ Այդ ամերիկաների բուրգերները ինչու է հետաքրքրում։ Ինձ այս բուրգերը հերիք ա, որ այստեղ մնա։ Լսի հələ։ Երեկ էն պարսկայի հաճախորդը քեզ ինչքան թեյավճար թողեց։ Հո, եղջ ճիշտ է։ Մոռացել էի կրանը։ Մոտա։ Էս ինչ ես տալիս։ Դե քանզի էստեղ թեյավճարը երկու կես են անում, 1000-ի կեսն է։ 1000 չէր, 10,000 էր։ Չփորձես հանկարծ ինձ խաբես։ Լսի, ես որ մատուցող էի, դու հələ նոր թատերականի երրորդ կուրսում էիր։ Բայց քո տեսողությունը ինչ լավ ա։ Ինչ լավ ա քիթդ վիրահատեցիր, հազիվ դիմացդ էլ ես տեսնում։ Իսկ դու որ նկար ես գցում Instagram, Instagram-ը բլոկում ա, չէ՞ քեզ, որովհետև գրում ա, возможно, это оскорбительно для животных։ Այստեղ բերողի Ալա, c'est que tu vois, la la, comme tu vois։ Հələ մի հատ բերաններդ փակեք, որովհետև հեսա փաբն ա բացվում։ Ու ժպիտով անցան գործի, գնաց, գնաց, կոնքերով, ժխշանով, գնաց, անցան գործի։ Ալո։ Ալեք, ինչ եղավ։ Էս դեռ յաշիկ ընկած ջարդում ա։ Արա դրա հետ չեմ։ Ասում են, ինչ եղավ։ Էն, հա, էնի նկարը գցել եմ լիստ։ Հա, բայց հիմա DVD առնող չկա։ Արա, արա, արա գրին քարտիդ հարցերն ինչ ելավ։ Մաեստրո, դու ես։ Դրա պատասխանը այսօր կգա հանգիստ տեղի։ Հիշում ես, չէ՞, հենց դրա պատասխանն եկավ, շուտ Ագնեսի հետ ամուսնանում եք, գալիս եք, ձևական։ Հա, հիշում եմ, հենց ամուսնացա, ձևական պետք է ամուսնանամ Ագնեսի հետ։ Թե չէ, ես ոչ եմ կարող Ագնեսի հետ իրական ամուսնանամ։ Ես Ագնեսից զզվում եմ։ Հանգստացիր այդ փնթի։ Ապագա կնիկս ա։ Դու հիմա պետք է աշխատես մենակ այդ ուղղությամբ։ Այ, ջան ջան, ես ձեզանից բան չեմ հասկանում։ Մեծ կողմնորոշ եք ախպեր։ Դու ասում ես ամուսնացի, Ագնեսը ասում է գնա պոլերը լվա։ Դու ասում ես ամուսնացի, Ագնեսը ասում է գնա ամանները լվա։ Դու ասում ես ամուսնացի, Ագնեսը ասում է գնա փոշիները լվա։ Մեծ կողմնորոշ եք։ Չնայած ոնց որ դու կողմնորոշվել ես, հա, ջան ջան։ Կես լիմոն փող ես պարտք։ Ինչ ես ուզում, արա, ինչ ասում է պետք է անես։ Բայց որ ամուսնացա Ագնեսը, դե ֆիկտիվ էլի ձևական։ Այդ փողը դու ձևի, չէ՞։ Դու հիմա դրա մասին մի մտածի, դու մենակ մտածի, թե ոնց է գալի հասնում ստե, որ ես չսկսեմ մտածել քո քելեխիդ առևտուրի մասին։ Դա վասկացա։ Բայց տունը մնացած։ Դու ինձ պետք է ասես ես ինչ անեմ։ Հեսա, գրին քարտս եղավ հասա Ամերիկա, այդ է դու նոր apricot stone here in my hand, here in my hand, here in that your hand. Գոռ, Ասա Վարդանյան ջան։ այսօր իվենթ կա, իմանանք էլի, դրես կոդով ա, 90-ականների ոճ ա։ Ագնեսը ասել ա անսահմանափակ գարեջրի օր ա։ Զույգը մուտքերով։ Ոնց թե զույգը մուտքերով։ Հա, Ագնեսն ա ասել։ թե մուտքը զույգերով։ Տապանա, ի՞նչ ա մուտքը զույգերով։ Չնայած գալի երկու բաժակ ավել խմում են, սաղ անասուն են դառնում։ Վարդանյան։ Ասա, Գոռ ջան։ Բայց մենք լավ արեցինք, որ կարատեն թարգեցինք։ Դե սենսեյը ասեց, տղեկ, կամ պետք ա կարատեն թարգեք, կամ էլ ծխել, հա, մենք էլ որոշեցինք, որ կարատեն պիտի թարգենք։ Բայց ճիշտ արեցինք էլի։ Հիմա տատդ մահացել է։ Տղերքը դրսում, պսակների մոտ կանգնած ծխում են։ Ես գնամ կողքները կանգնեմ, սենց բաներ անեմ։ Լավ կլիներ։ Ապե, ոնց, տատիս մահացել է։ Լավ է։ Ես գնամ, ախպերս։ Ո՞ր։ Ապե, բա չիմացար, տատիս ա մահացել։ Ցավակցում եմ։ Անցավ մնաց։ Բանման պետք ա։ Չէ, սաղ արած ա ցավ։ Բայց հիմա մենակ պիտի երկու դուռ հսկեմ։ Ագնես ջան, կանչել էիր։ Արի։ Ալեք, ես քեզ շատ կարևոր հարց ունեմ տալու, կենտրոնացի։ Դու քո գրին քարտի տվյալները նորմալ լրացրել ես, թե մի բան են չես արել։ Ագնես ջան, վիրավորում ես, ցավդ տանեմ։ Չորրորդ անգամ եմ լրացնում, ոնց կարամ սխալ լրացնեմ։ Շատ սովորական։ Եթե հիշում ես, անցած անգամ ԱՄՆ-ի տեղը ԱՄ էիր գրել, ու իմ հաշվին գնացիր Դուբայ մի շաբաթ լավ ֆռացիր։ Հիշում եմ, հիշում եմ, հիշում եմ, ու հիշում եմ, որ Ջոնին կես միլիոն պարտք եմ։ Ագնես ջան, մի հատ կարամ, քանի ապագա ամուսինով նստած ենք, մի հատ հարց տամ։ Դու Ջոնին ճշտով սիրում ես, թե մի հատ հարիֆ մաֆիոս նարկո բարոն ամերիկացի ես կպցրել, ուզում ես տեղից պոկվես, երթաս Ամերիկա։ Ի՞նչ։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Չհամարձակվես մյուս անգամ իմ արդար, իմ անմեղ, իմ մաքուր սիրո վրա կասկածես։ Ստեղ այնտեղ էլ գնաս սենց էշ բաներ խոսաս, հասկացա՞ր։ Ձայնդ չլսեմ։ Հա, կյանքս։ Ագնեսիկ։ Էդ կողդ ո՞վ կա։ Բարև, Ջոն ջան։ Էդ ի՞նչ եք անում իրար հետ այդտեղ։ Է, Ջոն, կյանքս գժվել ես։ Ես ոնց կարամ քեզ դավաճանեմ էս խելառի հետ։ Խելառի անունը Ալեք ա։ Ալեք, հենց հիմա գնա ստեղից։ Գնա պոլերը մաքրի։ Է։ Արա, Ալեք, եթե գրին քարտը չեղավ, քեզ։ Հիշում եմ, հիշում եմ, Ջոն ջան, հիշում եմ։ Հիշում եմ, որ պիտի հիմա գնամ, պոլերը մաքրեմ։ Ագնեսիկ, մեկ իմ պահով վկայություն ա տվել, ու ես աչքիս մի ամսից նստում եմ։ Так что տես ինչ անում է, դրա գրին քարտը շուտ ստացեք, հաջորդ օրը հենց ամուսնացեք, եկեք հասեք Ամերիկա, լույսը բացվա, բաժանվում ես ու ամուսնանում ես իմ հետ, որ ես սաղ կարողություններս թողեմ քեզ։ Հիմա ասա, տենամ ինձ ինչքան ես սիրում։ Ամպի չափ։ Ամպը գոլորշի ա, որ ջուր ա դառնում ու սիրած տղու արցունքների պես լցվում ա հողի մեջ, կաթ, կաթ։ Նենց որ ուրիշ բան մտածի, աղջի, վաղը զանգեմ, թազա բան ասես։ Այսօր էս ինչ վտիտ օր ա։ Այսօր հաստատ փող չենք աշխատելու։ Ալա, լալա, come to the blackboard. Ասա, Բարմուշ։ Կանչեցիր պատկեր։ Յախ, աղջի, դե հերիք ա էլի։ Մնում էր բարմենի տամարը մտնեիր։ Հələ մի հատ հանգստացեք, հերիք ա իրար միս ուտեք։ Հնայց արեք, որ հաճախորդ է միս ուտի։ Չանեք, որ բան չեմ պատվիրում։ Որովհետև ձեր ուշք ու միտքը չայ է ոյնա։ Ոնց ենք սովորացրել, մենուն վերցրեք, կոնքերով գնացիք, ներկայացրեք, համոզեք, հավեսի գցեք։ Իսկ դուք մենակ գցում եք։ Այն խոհարարը միկրովալովկը միացնում է միայն այն ժամանակ, երբ որ սեղանի թաց շորը պիտի չորացնի։ Բայց հենա, Բարմուշ, ինչ ես ուզում, չոր սեղան նստած եմ։ Ուր էնի հեչ, էդ ինչ։ Էդ ինչ։ Էն ինչ ա։ Էն երկուսը ֆրի ու կեչուպ են վերցրել։ Թաղեմ ես ձեր քիմքը, արա։ Էն երկուսն էլ հեսա քաղաքականությունից խոսան, իրար կծեծեն, կելեն կգնան։ Էն երկուսն էլ մեր ջրի ֆանատներն են։ Էն ով ա չեմ ճանաչում։ Չգիտեմ, էն ով ա չեմ ճանաչում։ Է, էն աղբերս ա։ Մաման հետը պերերի վսա ուղարկել։ Լուրջ ես ասում։ Էս էլ աղբորդ պատվերն ա, տարտուլինան։ Գոնե ֆուտբոլ ունենայինք։ Կա այսօր ֆուտբոլ, Ալաշկերտ Գանձասար։ Դե էդ ալի, չունենք։ Ներքևից ինչ բերեմ քո համար։ Աշխատի, աշխատի, աշխատի։ Գորես ինչ ես արել, գորես ինչ ես արել, գորես ինչ ես արել։ Արա ոնց խփում եմ քարը։ Դրա համար բլոկ ես դնում։ Ապեր, բլոկ եմ դրել, դրա համար էլ քար։ Ապրես։ Ոչինչ, աղբերս, հեսա անլեք աղբոր գրին քարտել նմա, քեզի տանում եմ Վեգաս, բոյը թաղեմ։ Բոյը տնեմ, տնեմ, բոյը տնեմ, էլի աղբերս։ Այ, էդ լավ ա։ Բայց Վարդանյանն ուր է։ Չիմացար։ Էն որ 6 տարի առաջ պապն էր մահացել, է, այսօր էլ տատը մահացավ։ Փորձանքը փորձանքի հետևից։ Վայ, արա։ Այս ջանեք։ Սաղարացու ապեր։ Մի րոպե, ապեր։ Այսօր մուտքը զույգերով է։ Մի րոպե, ապեր, այսօր մուտքը զույգերով է։ Հասկացա, որ մուտքը զույգերով է։ Բա ինչի՞ մի հատ զգուշացնող ցուցանակ չկա։ Հասկացա, որ մուտքը զույգերով է։ Բա ինչի՞ մի հատ զգուշացնող ցուցանակ չկա։ Ու երկրորդ, հենց հիմա դու ինձ բռնության ես ենթարկում։ Ու երկրորդ, հենց հիմա դու ինձ բռնության ես ենթարկում։ Ու երրորդ, ես Ամերիկայի քաղաքացի եմ ու հենց հիմա կբողոքեմ։ Ու երրորդ, ինքը Ամերիկայի քաղաքացի է մեր աղբերը։ Աղբեր, Ամերիկա որտեղ ես մնում։ Հենց Ամերիկայի մեջից ես, թե կողի գյուղերից։ Մեջից եմ։ Ուզում ես մեջից եղի, ուզում ես միջից եղի։ Ասում եմ մուտքը զույգերով է։ Հələ մի րոպե, աղբեր, մուտքը զույգերով է։ Ես եմ մեր աղբերս որպես զույգ կլնում եմ, սարի աղբերս, սարի։ Աղբեր, Ամերիկայի, գիտես ի՞նչն է։ Ցավակցում եմ։ Անցավ մնաս։ Բան ման պետք է։ Սաղ արած էր։ Նորմալ ա, ինչ վիճակ։ Ապեր, գնացի տուն, տենամ տատին տունն ա։ Է, Վարդանյան, էս որ թիվն ա։ Սա քո սրահ կա, բան կա, մի քիչ level up եղեք էլի, ապեր։ Ո՞վ ա տատին տանը դնում։ Չէ, ապեր, գնացի տուն, տատին չէր մահացել, ողջ էր։ Լուրջ ես ասում։ Որ իմանամ այդ շուխուրով ա գցել, գլուխը ջարդել։ Ծանոթանանք, իմ անունը Մարկ է։ Արեգ, ես էս փաբի տերն եմ։ Բարմուշ։ Ուրախ եմ շատ ու շատ հաճելի մթնոլորտ է։ Հա, բա հաճելի կլինի։ Կոնդիցիոները 15 րոպե առաջ ենք միացրել։ Բարև ձեզ, ես Լալան եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Ալանն եմ։ Բարև ձեզ։ Եթե ձեզ ինչ-որ բան պետք լինի, կարող եք կանչել ինձ։ Եթե ձեզ ինչ-որ բան պետք չլինի, ինձ կանչեք։ Ալա, Լալա, էս մարդը առաջին անգամ ա եկել իմ փաբ։ Հենց որ մի հատ քաղցր, աննկարագրելի։ Ոյ մերսի, Ալեք ջան, վերջապես ճաշակդ բարձրացավ։ Աղջիկ ջան, քո հետ չեմ։ Գնացեք էս մարդու մի հատ Pinkberry ice burger պաղպաղակ բերեք։ Ոնց, փաբում պաղպաղակ։ Մարդ ջան, եթե Ալեքը ասում ա, որ մածունը սև ա, ուրեմն հիսի։ Պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Լավ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ շատ։ Էլի վերև գործ արա, բա։ Անուշ արա, ախպերս, անուշ արա, ցավդ տանեմ։ Գետ։ Այսօր հաշիվը այստեղ են փակելու։ Էս փաբում օրենք ա։ Մեջտեղի հաճախորդի հաշիվը այստեղ են փակում։ Էլի մի րոպե։ Մարդ ջան, դու անգլերեն հասկանում ես։ Որ խնդրեմ, կարդաս, թե ինչ ա գրած։ Դեսպանատնից ա։ Գրած ա, որ չես շահել green card-ը։ Հա, մի հատ եկա։ Լավ։ Ամեն դեպքում չես շահել green card-ը։ Վայ Աստված ջան։ Հանգստացի, Ագնես ջան, հանգստացի։ Արես կոֆեն խմի, հանգստացի։ Մի նեղվի, ոչինչ։ Հիմա Ամերիկան չեղավ, չեղավ, ոչինչ։ Մենք էլ Իրաք կգնանք։ Մեկ ա վիզա չկա։ Կգնանք ընդ, մի շաբաթ կհանգստանանք, կգնանք։ Արի, բա ասում էր հաստատ կլինի green card-ը։ Բա ասում էր ես անգամ ամեն ինչ ճիշտ եմ լրացրել։ Հա, ջան, ջան, ամեն ինչ ճիշտ եմ լրացրել։ Բա ի՞նչ նկար էր դրել թղթերիդ մեջ։ Իմ ամենասիրած նկարը։ Հələ մի րոպե, Ագնես ջան, հələ բայ, հələ բայ։ Արա, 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 ես քեզ կանեմ, արա։ Չէ, ջան, ջան, ցավը տանեմ։ Ես ամեն ինչ կանեմ, ես հարցը կլուծեմ, ախպեր ջան։ Ես հիմա ինչ եմ անելու, ոնց եմ գնալու Ամերիկա։ Հանգստացի դե կյանքը, դե ասեցի, ես հարցը կլուծեմ, կգնաս Ամերիկա, վայ։ Արա, արա, ես քեզի հենց այսօր կսպանեմ, արա, ոնց կյանքս։ Արա, Ագնես, մի հատ այդ քյորդարակով մորթի մինչև քիլեր ուղարկեմ։ Չէ, ջան, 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 ցավը, մի րոպե կլսես ախպերս։ Ես մի հատ ընկեր ունեմ, իմ 1000 տարվա ընկերն ա։ Citizen ա, տեղ Ամերիկայ ապրում։ Ախպերս հեսա կգա, ես ֆիկտիվ Ագնեսին կամուսնացնեմ հետը, կգան կհասնեն Ամերիկա, կբաժանվեն, ոնց որ մենք իրաց ճամփով, դուք էլ ձեր ճամփով։ Դու ինձ ձեռ ես առնում։ Դու 1000 տարվա citizen ընկեր ունես, բան չի շուրջ չէիր ասում։ Այսօր առավոտ եմ հետը ծանոթացել, բայց որ մի քիչ փող տանք, հաստատ կհամաձայնվի։ Արա, Ալեք, ոնց ուզում ես արա, այդի կազմակերպի, փողը պրոբլեմ չի, կասես ինչքան ա պետք, վաղը կուղարկեմ։ Oh, PUBG.